Բանակային անցնող շաբաթն ամփոփելու ժամանակն է բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած կարևոր թեմաների մասին նախամառոտ։ Զինված ուժերում ատեստավորման համակարգի ներդրումը մտնում է գործնական փուլ։ Կառավարության որոշմամբ սահմանվել է ատեստավորման կարգը։ Հայրենիքի պաշտպանությանը մասնակցել ոչ թե խոսքով, այլ գործով, մեկնարկում են պահեստազորայինների 25-օրյա վարժական հավաքները։ Զինվորական առաջին քայլերը, զինված ուժերի շարքերը, համալերած նորեկները քայլ առ քայլ սերտում են երիտասարդ մարտիկի դասընթացը։ Ծառայել հայրենիքին անձնվիրաբար եւ անմնացորդ նվիրումով Եռաբելուր զինվորական պանթեոնում հանդիսավոր երդում են տվել նորակոչիկ զինվորները։ Ռազմական հարուստ սպորտն ու գիտելիքներն ապակա սպաներին փոխանցելով պատիվ ունենք ներկայացնելու ռազմական համալսարանի դասախոս գնդապետ Մամվելյանի ծառայողական ուղին։ Եվ այսպես զինված ուժերում ատեստավորման համակարգի ներդրումը մտնում է գործնական փուլ։ Կառավարության որոշմամբ սահմանվել է ատեստավորման կարգը եւ մարտական խնդիրների ու դրանց իրականացման, պլանավորման կամ վերահսկման գործառույթների շրջանակը։ Ատեստավորումը ներառելու է զինծառայողների մասնագիտական գիտելիքների եւ ծառայողական պարտականությունների իմացության ստուգումը թեստային տարբերակով, ֆիզիկական, կրակային եւ շարային պատրաստության աստիճանի գործնական գնահատումը։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Այս շաբաթ կառավարության որոշմամբ սահմանվեց զինծառայողների ատեստավորման կարգը եւ մարտական խնդիրների ու դրանց իրականացման, պլանավորման կամ վերահսկման գործառույթների շրջանակը։ Մարտական խնդիրների իրականացման, պլանավորման կամ վերահսկման գործառույթներ ունեցող պաշտոններ զբաղեցնող պայմանագրային զինվորական ծառայության սպայական, ենթասպայական եւ շարքային կազմերի զինծառայողներին հավելավճար հաշվարկելու նպատակով կանցկացվի կամավոր հիմունքներով եւ պարտադիր կարգով ատեստավորում։ Մարտական խնդիրների եւ դրանց իրականացման պլանավորման կամ վերահսկման գործառույթների շրջանակը ներառում է համազորային, հատուկ նշանակության, հետախուզական, հրթիռային, հրետանային, ակաոթային պաշտպանության, ռադիացիոն-քիմիական պաշտպանության, ռադիոէլեկտրոնային պայքարի, ավիացիոն անօթաչու թռչող սարքերի, կապի, ինժեներական կամ ռազմատեղեկագրական մասնագիտական գործունեությունը եւ այդ գործունեության օպերատիվ, տեխնիկական, թիկունքային կամ բժշկական ապահովմանը, մարտական կամ զորահավաքային կամ բարոյահոգեբանական պատրաստության եւ զինվորական ծառայության կազմակերպման ուղղված գործունեությունը։ Կառավարության նիստում պաշտպանության նախարարը ներկայացրեց ատեստավորման կարգի ծրագրի մեկնարկի մանրամասները, հավելավճարների չափերը, ընդգծելով, որ պայմանագրային զինծառայողի աշխատավարձն այս բարեփոխումների շնորհիվ էականորեն կբարձրանա։ Մարտական հերթապահությունը ներառյալ 211,000 դրամ աշխատավարձը կրկնապատկվելով այն սահմանել ենք 422,000 մարտական հերթապահություն իրականացնելու պարագայում։ Սուրեն Պապիկյանն ընդգծեց, որ զինծառայողներին կտրամադրվեն քննական մասնագիտական նյութերը, կտրվի որոշակի ժամանակ պատրաստվելու համար եւ հետո արդեն ատեստավորմանը մասնակցող խմբերը կներկայանան հանձնաժողովներին։ Ատեստավորումն իրականացվում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանով ստեղծված ատեստավորման 5 կենտրոններում եւ 10 հանձնաժողովների միջոցով։ Ատեստավորումը ներառում է զինծառայողների մասնագիտական գիտելիքների եւ ծառայողական պարտականությունների իմացության թեստային գնահատումը, ֆիզիկական, կրակային եւ շարային պատրաստության աստիճանի գործնական գնահատումը։ Թեստային առաջադրանքը բաղկացած է լինելու 50 հարցից, ատեստավորված են համարվելու առնվազն 35 հարցին ճիշտ պատասխանած եւ ֆիզիկական, կրակային ու շարային պատրաստությունից յուրաքանչյուրից առնվազն լավ գնահատական ստացած զինծառայողները։ Ատեստավորումը զինված ուժերի բարեփոխումների բաղադրիչներից մեկն է, որի նպատակն է ձևավորել պրոֆեսիոնալ բանակ՝ մարտունակ ստորաբաժանումներով եւ սոցիալական երաշխիքներով ապահովված զինծառայողներով։ Ատեստավորման արդեն իսկ պատրաստվում են պաշտպան հայրենիաց ծրագրին միանալու ցանկություն հայտնած ժամկետային զինծառայողները, ովքեր այժմ ինտենսիվ մարզումներ են իրականացնում։ Դավիթ Դավթյան, Զինուշ։ Եվս մեկ կարևոր համապետական գործընթացի մասին, որն արդեն մեկնարկել է եւ շարունակական բնույթ է կրելու։ Խոսքը պահեստազորայինների նոր ձևաչափով վարժական հավաքների մասին է։ 25 օր տևողությամբ հավաքներին կընդգրկվեն պահեստազորի առաջին եւ երկրորդ կարգերում հաշվառված շարքային, ենթասպայական եւ սպայական կազմերի քաղաքացիները։ Հավաքները նաեւ հնարավորություն կընձեռեն պահեստազորում հաշվառված բարձրագույն կրթություն ունեցող ենթասպայական կազմին մասնագիտական վերապատրաստման միջոցով սպայական կոչում ստանալ։ Զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանումներում աշխատանքային ակտիվ երուզեր է։ Այս պայդրությամբ քաղաքացիների հիմնականում ներկայացվող առողջական վիճակի հետազոտման վերաբերյալ
գտնվում ենք դեռևս ուսումնասիրման փուլում։ Այսինքն քաղաքացին ներկայանալով նա ուղեգրվում է համապատասխան պոլիտիկաներ եւ երրորդյա ժամկետում պատասխանները ստանում ենք համապատասխան բուժհաստատություններից, պոլիկլինիկաներից, որպեսզի եզրակացությունները կազմվի։ Առողջական վիճակը ձեր գնահատմամբ, ձեր գերազանց։ Պահեստազորի լեյտենանտ Սամվել Սարգսյանը նոր ձևաչափով մեկնարկած վարժական հավաքների առաջին փուլի մասնակիցներից է։ Եկել է ծանուցագիրը ստանալու և սահմանված օրը ու ժամին նախորոշված զորամաս մեկնելու համար։ Մենք պահեստազորում գտնվողներս շատ քիչ ենք առնչվում մեր ծառայության, մեր անցած ծառայության բոլոր մանրամասնությունների հետ, այսինքն չենք էլ առնչվում, էլի։ Այս հավաքները հնարավորություն մեզ կընձեռեն, որպեսզի կարողանանք մեր մասնագիտությանը, զինվորական մասնագիտությանը էլ ավելի լավ տիրապետենք ու նաև հաղորդակից լինենք, չմոռանանք մեր անցածը, զենքի հետ վարվեցողության կանոններից սկսած մինչև մարտավարություն տիրապետենք և կատարելագործենք, որովհետև գիտենք տարածաշրջանում ինչ է կատարվում, տարածաշրջանային խնդիրները անմասն չեն թողում, ոչ Հայաստանի Հանրապետությունը, ոչ ներսում գտնվող քաղաքացիներին։ Մենք ամեն դեպքում պետք է պատրաստ լինենք և կարծում նախաձեռնությունը լավն է։ 25 օրը կարծում եմ նորմալ ժամանակահատված է, որպեսզի կարողանանք վերհիշել, քանի որ դե անցել ենք ծառայություն, ամեն ինչ գիտենք, բայց նաև չմոռանալու համար անհրաժեշտ են այս դասընթացները։ Սամվելը նաև 44-օրյա պատերազմի կամավոր մասնակիցներից է։ Աչքի առաջ ունենալով մարտական ծանր գործողությունների թողած հետքերն ու հետևանքները համոզված է սահմանային առկա իրողությունների և մարտահրավերների պարագայում նմանօրինակ հավաքների հաճախակի անցկացումը խիստ կարևոր է ու պարտադիր։ Օրենքով սահմանված կարգով պահեստազորին կարող է կանչվել տարվա մեջ 3 անգամ, բայց չգերազանցի 30 օրը։ Սա հիմնականում կազմում է զինված ուժերի բարեփոխումների բաղադրիչ մի մասը։ Կարծում եմ չներկայանալու համար ինչ որ առիթ փնտրելը իզուր է, որովհետև սա հենց մեր շահերից է բխում։ Մենք ուզում ենք ապրել խաղաղ երկրում, ուզում ենք ապրել ապահով երկրում, և դրա համար յուրաքանչյուրի սպարտն է պատրաստ լինել, և որքան պրոֆեսիոնալ լինի բանակը, որքան շատ լինեն հավաքները, և յուրաքանչյուր մարդ որքանով պատրաստ լինի իր հայրենիքի պաշտպանության, այդքանով ապահովված և պատրաստված կլինենք ու նաև պաշտպանված կլինենք։ Ի տարբերություն նախորդ անգամների կառավարության որոշմամբ վարժական հավաքների անցկացման նոր կարգի համաձայն, այսուհետև պահեստազորում հաշվառված քաղաքացիները նախ պետք է համալիր անվճար բժշկական հետազոտություններ անցնեն մի քանի փուլերով։ Դրան կհաջորդի բուժզնության պատասխանների ներկայացումը զորակոչային և զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանում, որտեղ էլ գործող բժշկական հանձնաժողովի եզրակացությամբ քաղաքացու առողջական գանգատները համադրելով կատարված բուժ հետազոտությունների արդյունքների հետ կկայացվի վերջ կամ որոշումը պահեստազորում հաշվառված քաղաքացին ենթակա է զորակոչման թե ոչ։ Ուրեմն դուք անցել եք բժշկական հանձնաժողովը, ճանաչվել եք Տիտանի վարժական հավաքների ներգրավելումը, ստանում եք ծանուցագիր մարտի 1-ին ժամը 9:00, ներկայանում եք Քաղաքաբովյան Երևան 1/66 հասցեով վարժական հավաքների վայր մեկնելու համար։ Պահեստազորայինները, որոնք ներ են գրավելու վարժական հավաքներին, պարտադիր անցնելու են բուժ հետազոտություններ 7 կետից բաղկացած, որոնք ներառում են ինչպես ֆլյուրոգրաֆիան, սրտագրությունը, ուլտրաձայնային հետազոտությունները, արյան և ռեզուս խմբերի առկայությունը, եթե դրանք իհարկե ներառված չեն, նշված չեն տվյալ քաղաքացու, տվյալ պահեստազորայինի զինվորական գրքույկի մեջ։ Իմ փորձից ասեմ, որ հենց այնպես ոչ ոքի չեն զորակոչելու, եթե մարդը ունի առողջական խնդիրներ, այդ առողջական խնդիրները բացահայտվելու են թե բուժզնության արդյունքում, թե դրանից հետո զինկոմիսարիատում անցկացված վերջնական քննության արդյունքում։ Կարծում եմ ոչ ոք չպետք է մտավախություն ունենա ներկայանալու զինկոմիսարիատ, այնուհետև անցնելու բժշկական փորձաքննությունները։ Դրանք պարտադիր են, այդ փորձաքննությունները, որովհետև նաև սրանով ի ցույց է դրվում, որ բանակին անհրաժեշտ են առողջ և ուժեղ մարդիկներ, որպեսզի պաշտպանությունը ավելի լավ իրականանան։ Փոխվել են նաև վարժական հավաքների անցկացման ժամկետները, ոչ ավելի քան 25 օր, որի ընթացքում պահեստազորայինը կօգտվի զինծառայողին ու նրա ընտանիքի անդամներին տրվող սոցիալական բոլոր երաշխիքներից։ Կան տարբեր տեսակի կարծիքներ աշխատավարձի հետ կապված, մարդ ինչպես կարող է թողել իր աշխատանքը մեկնել ծառայության, ասեմ, որ զինկոմիսարիատից արդեն տեղեկացրել են, որ վճարով են դասընթացները, ստանալու ենք մեր հաստիքի, մեր զբաղեցրած հաստիքին համապատասխան աշխատավարձ։ Մի խոսքով տուժելու ոչ մի բան չկա, միայն մեր ժամանակն է, որ պետք է տրամադրենք հայրենիքի պաշտպանության գործին էլ ավելի լավ մոտենալու համար, որովհետև սա բոլորի սուրբ գործն է, գիտենք, որ եթե պատերազմ եղավ, մենք չենք կարող անմասն մնալ, ոչ մի հայ տղամարդ չի կարող տունը նստել, և տունը նստելուց զատել, եթե մեկնի ռազմիդաշտ, պետք է ինչ-որ չափով պատրաստվածության աստիճան ունենա։
Վարժական հավաքների անցկացման նպատակը ամփոփող է կատարելագործել պահեստազորայինների ռազմական ունակությունները։ Պահեստազորում հաշվառված բարձրագույն կրթություն ունեցող ենթասպայական կազմին մասնագիտական վերապատրաստման միջոցով սպայական կոչում ստանալու հնարավորություն տալ և ի վերջո զինվել ռազմական գիտելիքներով ու փորձով հնարավոր մարտական գործողությունների ժամանակ հայրենիքի պաշտպանությանը ոչ թե խոսքով, այլ գործով մասնակցելու համար։ Հովհանես Փարաշյան, Արամ Սիմոնյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք զանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք դրվագների համարոտ և մեկ տեսաշարով։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում կայացել է հավաք խորհրդակցություն կառավարության վարժական հավաքներ հայտարարելու և դրա ապահովման համար ռազմատրանսպորտային պարտականություն ունեցող մարմինների տրանսպորտային միջոցները ներգրավելու մասին որոշմամբ հաստատված աշխատանքը քննարկելու նպատակով։ Անդրադարձ է եղել պահեստազորի առաջին և երկրորդ կարգերում հաշվառված շարքային, ենթասպայական և սպայական կազմերի պահեստազորայինների վարժական հավաքների նախապատրաստական միջոցառումների ընթացքին։ Զեկույցներ և առաջարկներ են ներկայացվել խնդրահարույց հարցերի, դրանց լուծման ուղիների վերաբերյալ, որոնց առնչությամբ պաշտպանության նախարարը գործընթացը համակարգող ստորաբաժանումների ղեկավարներին տվել է համապատասխան հանձնարարականներ։ Խորհրդակցությանը մասնակցել են մի շարք գերատեսչությունների, զինված ուժերի գլխավոր շտաբի, ուժային այլ կառույցների ղեկավար կազմի ներկայացուցիչները։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում Հնդկաստանի արտակարգ և լիազոր դեսպան Կիշան Դանդևալին մեր երկրում առաքելությունն ավարտելու կապակցությամբ։ Նախարար Պապիկյանը շնորհակալություն է հայտնել դեսպանին իր գործունեության ընթացքում պաշտպանության բնագավառում հայ-հնդկական համագործակցության զարգացման գործում ունեցած զգալի ավանդի համար։ Դեսպան Դանդևալը վստահություն է հայտնել, որ գործակցությունը կշարունակի զարգանալ։ Պաշտպանական գերատեսչությունում անցկացված զինված ուժերում զինվորական կարգապահության առկա խնդիրները, դրանց պատճառահետևանքային կապերը և բարելավման ուղիները թեմայով հավաք խորհրդակցության ընթացքում քննարկվել են 2022 թվականին զինված ուժերում արձանագրված արտակարգ դեպք պատահարների և իրավախախտումների վիճակագրությունը, զինվորական կարգապահության ամրապնդմանը, հարատավոր բարքերի դեմ պայքարին, դպրոցներում նախնական զինպատրաստություն առարկայի դասավանդման, նոր ծրագրերի և չափորոշիչների կիրառման առնչվող խնդիրները։ Խորհրդակցությանը մասնակցել են նաև այլ գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Փետրվարի 10-ին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ մայոր Էդվարդ Ասարյանն ընդունել է ալպինիզմի և լեռնային տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահ Սուրեն Դանիելյանին և Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի ռեկտոր Դավիթ Խիթարյանին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են լեռնային պատրաստության, ֆիզիկական պատրաստության և այլ ուղղություններով համագործակցության հեռանկարները։ Այդ համատեքստում հանդիպման ավարտին ստորագրվել է Եռակողմ հուշագիր։ Զմերային զորակոչի ընթացքում զինված ուժերի շարքերը համալրած նորակոչիկներն աստիճանաբար ընտելանում են զինվորական կյանքին, հարմարվում բանակային կարգ ու կանոնին և ջանում օրեցօր ավելի լավ սերտել երիտասարդ մարտիկի դասընթացը։ Ժամկետային ծառայության այս փուլում նրանք ստանում են գիտելիքների որոշակի պաշար իրենց իրավունքների ու պարտականությունների, զինվորական մասնակցության և տարբեր զինատեսակների կիրառման առանձնահատկությունների մասին։ Սովորում են շարային վարժաձևերի վերադասին դիմելու ճիշտ կարգը և քայլերի հաջորդականությունը։ Չնայած անբարենպաստ եղանակին, երիտասարդ մարտիկի ծրագրով նախատեսված պարապունքները սկսված են։ Զինված ուժերի շարքերը համալրած նորակոչիկներն արդեն ինտեգրվում են բանակային առօրյային։ Տղաները սովորում են շարային քայլ, զեկուցման ճիշտ կարգ ու առանձնահատուկ ջանասիրությամբ պատրաստվում են զինվորական կյանքի նշանակալի իրադարձությանը՝ երթման արարողությանը։ Շարքային Եսայան։ Ես եմ։ Զինվորական երթում ընդունելու համար ինձ մոտ։ Լսում եմ։ Պարոն կապիտան, Շարքային Եսայանը ներկայացել է զինվորական երթում ընդունելու համար։ Զինվորական երթումը յուրաքանչյուր զինծառայողի համար ամենակարևոր նշանակություն ունեցող արարողություններից մեկն է, որն էլ մեզ դարձնում է արդեն հստակ որ զինծառայող։ Սպասում եմ անհամբեր հենց այդ օրվան, քանի որ բոլոր ծնողների առջև, այդ թվում նաև իմ ծնողների առջև, կներկայանամ իմ երթումով։ Շարքային Եսայանը ծառայության կարճ ժամանակահատվածում արդեն գիտակցում է զինվորի կոչումն ու դերը հայրենիքի պաշտպանության գործում։ Ասում է, պատրաստ է ուժերի ներածին չափով կատարել իր առջև դրված յուրաքանչյուր խնդիր, ուսումնական թե մարտական։ Մոտ մեկ ամիս ինչ ծառայության մեջ եմ և կարող եմ ասել, որ արդեն որոշ չափով հարմարվել եմ։ Բոլորս էլ մեծ պատասխանատվություն ունենք մեր ուսերին հայրենիքի պաշտպանության գործում և կփորձենք արդարացնել մեզ որպես ապագա հրետանավոր։
Շարքում գտնվող բոլոր նորակոչիկներն են ապագա հրետանավորներ։ Երթումի զարմիջապես հետո այստեղ կսկսվի ուսումնական շրջափուլը եւ 6 ամսվա ընթացքում տղաները կորակավորվեն որպես հրետանո մասնագետներ, լիարժեք տիրապետելով թե մասնագիտական զենքին, թե զինվորական գործին։ Շատ կարևոր փուլ է իմ կարծիքով յուրաքանչյուր հայ տղամարդու համար բանակը։ Առավել եւս երբ գիտակցում ես, որ որպես հրետանավոր ես գալիս, ավելի մեծ պատասխանատվություն ես կրում ինքդ քո վրա, քանի որ այն ինչ որ դու ուսուցանվում ես, քո գիտելիքները ոչ միայն քեզ կարող են օգնել, այլ նաեւ քո եւ քո զինակից ընկերների կյանքը կարող են փրկել։ Շատ կարևոր է ամբողջ գիտակցությամբ ես մոտիկանում այդ ամեն ինչին ու շատ կուզենամ, որ ինձնից գող լինեն։ Էդգարը վճիռական է ռազմական գիտելիքներով զինվելու հարցում։ Ասում է, հայրը 44-օրյա պատերազմի կամավորական է։ Բանակ գալուց առաջ իրեն հորդորել է երբևէ չթուլացնել զգոնությունը եւ հիշել կարևորի մասին։ Մեկ զինվորն անգամ մարտի դաշտում կարող է փոխել իրավիճակը։ Խորապես գիտակցելով այն ամբողջ պատասխանատվությունը, որը կարող է կրել մեկ զինվորը, ես ավելի մեծ պատասխանատվությամբ եմ վերաբերվում այն, ինչը ես ուսուցանվում եմ, քանի որ յուրաքանչյուրիս գործողությունները, գիտելիքը եւ յուրաքանչյուրիս առած քայլը շատ կարեւոր է հայրենիքի պաշտպանության գործում։ Ժամկետայինների շարքում կան նաև զինվորական գործին քաջետեղյակ տղաներ, որոնցից մեկն էլ Աշոտն է։ Նա փոքր մհեր ռազմական կրթահամալիրի շրջանավարտ է։ 4 տարի սովորել եմ փոքր մեր ռազմական կրթահամալիրում, այնտեղ զինվորական բոլոր ծառայությանը, զինվորական օրակարգին եւ զինվորական թե շարային թե կրակային պատրաստություններին ծանոթ եմ ու ասեմ, որ ինձ համար շատ հանգիստ բնույթ էր տևում, որ ես գալիս եմ ծառայության Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայելու, հայրենիքի սպարտքը տալու։ Աշոտի խոսքով ծառայությանն ինտեգրվել է անմիջապես, դժվարություններ չեն եղել։ Վստահ է, որ առաջիկա ամիսները նույնպես կանցնեն անխոչնդոտ և ուսումնական զորամասում ստացած գիտելիքները կկարողանա փոխանցել կրտսեր զինակիցներին։ Պատրաստվում եմ շատ գիտելիքներ ձեռք բերեմ հետագայում իմ զինվորական ընկերներին, բոլորը սովորացնելու, բոլորը տալու և բոլորին այն հայրենական հոգին մեջները մտցնելու, ինչպես որ իմ մեջ կա։ Ըստ ուսումնական ծրագրի զինվորները նաև լսարանում են անցնում որոշակի պատրաստություն, տեղեկանում են համազորային կանոնադրությանը, ծանոթանում զինվորի պարտականություններին։ Հրամանատարական կազմը զինվորին ուսուցանում է մանրամասն և համակողմանի, հարկ եղած դեպքում նաև սատարում ու աջակցում է նրանց անձնական խնդիրների պարագայում։ Ծառայության մեջ կան շատ դժվարություններ, բայց այդ դժվարությունները պետք է կարողանալ հաղթահարել։ Հրամանատարները ոչ միայն փորձում են աջակցել, որպեսզի մենք ընտելանանք ծառայությանը, այլ նրանք մեր կողքին են նաև հոգեպես։ Ամեն անգամ նրանց դիմելու ստացել ենք դրական վերաբերմունք, դրական պատասխաններ։ Մենք արդեն համալրումը իրականացել ենք, կատարել ենք նորակոչիկների կտրվածքով, ամբողջ թվային տվյալներով զորակոչը ստացել ենք, զորակոչի ընթացքում ըստ կար ժամանակահատվածի իմ դիտարկումների մեր նորակոչիկների կրթական ցենզը, մակարդակը գտնվում է բարձր հիմքերի վրա, մեզանից ասում է որպես զինվորական, որպես հրանտարի տեղակալ, մեր զինվորական գիտելիքները փոխանցենք մեր նորակոչիկներին, կրթենք որպես մասնագետ, որպես հրետանավորներ, քանի որ մեր գործոնը ընդհանուր մեր հաջողության վրա բավականին ազդում է։ Եվ իսկապես, հրետանային ուսումնական այս զորամասում ստացած գիտելիքներն ու ձեռք բերած փորձը զինվորի հետագա ծառայության ընթացքի համար չափազանց կարևոր է։ Այս փաստը գիտակցում է ընդամենը 1 ամիս ծառայության մեջ գտնվող յուրաքանչյուր զինվոր։ Մենք բոլորս էլ գիտենք, որ այսպայն մեր երկրում սահմանային իրավիճակը այդքան էլ խաղաղ չէ, հարաբերաբար կրակոցներ են հնչում և խախտվում է հարաբերական անդորը, և այստեղ գտնվող բոլորն էլ, իմ ծառայակից ընկերներն էլ շատ լավ գիտակցում են, որ պետք եղած ժամանակ բոլորս էլ մեր պարտքը կատարելու ենք, թեկուզ դա լինի սահմանային ծառայություն, և ապահովելու ենք մեր սահմանների անվտանգությունն ու խաղաղությունը։ Դեռ նոր-նոր եմ սկսում ծանոթանալ հրետանու մասին, փորձեմ այս 6 ամսվա ընթացքում ամենայն դեպս շատ լավ ուսումնասիրել հրետանին և կարողանամ տիրապետեմ իմ տեխնիկային։ Ինչքան լավ սովորեմ, այնքան իմ ապահովությունը, իմ ծնողների, իմ ընտանիքի, իմ հարազատների, ինչպես նաև ազգի ապահովությունը կլինի իմ ձեռքերում։ Եվ հենց այս հստակ գիտակցմամբ հայրենի հողն ու սահմանները պաշտպանելու վճռականությամբ նորակոչիկները կերթվեն անմնացորդ և անձնվիրաբար ծառայել հայրենիքին և նպաստել ազգային բանակի առաջընթացի գործին, որպես հրետանավոր պատրաստ
յուրաքանչյուր պահի կատարել ցանկացած խնդիր ու առաջադրանք։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ Բանակային կյանքի ամենակարևոր եւ նշանակալից իրադարձությունը զինվորական երթում տալն է։ Հայրենիքին ազնվիրաբար ծառայելու երթմանը հավատարիմ հայկական բանակի նորեկները գիտակցում են այն մեծ պատասխանատվությունը, որը դրվելու է իրենց ուսերին։ Այս շաբաթ հանդիսավորությամբ երթում են տվել մի շարք ստորաբաժանումների զինծառայողներ, ընդ որում խորհրդանշական վայրում, Եռաբլուր զինվորական պանթեոնում։ Առաջիկա երկու տարիներին նրանք կստանձնեն հայրենիքի պաշտպանի իրենց հերթափոխը և նվիրումով ու փառքով կկատարեն ծառայողական պարտականությունները։ Երթվում եմ! Փոքրինչ ուզված, բայց խրոխտ քայլերով նորակոչիկները մոտենում են անմիջական հրամանատարներին ու Եռաբլուր զինվորական պանթեոնում երթվում ազնվիրաբար ծառայել հայրենիքին։ Երթվում են։ Շաբաթներ առաջ զինված ուժերի շարքեր համալրած տղաները այսօր արդեն իրենց հարազատներին են ներկայանում որպես ազգային բանակի զինվորներ։ Ծառայության հասնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երթվում եմ։ Ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը եւ հանուն նրա չխնայել կյանքս, ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը եւ օրենքներին։ Հավերապահորեն կատարել հրամանատարների զրամանը, պահպանել ռազմական գաղտնիքը։ Ուտեի դրժեմ երթուվեց, թող պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ։ Երթվում են, երթվում են, երթվում են։ Մինչ զինվորները մեկը մյուսի հետևից երթվում են, նրանց հարազատները փորձում են գտնել իրենց զինվոր բորդիներին ու տեսախցիկներով տեսանկարանել հիշարժան օրվա ակնթարթները։ Երթվում են։ Ես պահին դողում եմ, ուրախությունից դողում եմ։ Հպարտություն եմ զգում, որ երեխաս մեծացել ու պետք է իր պարտականությունները կատարի, գնա հայրենիքը պաշտպանի։ Ինքը միշտ շտապում էր ծառայության համար, միշտ ուզում էր, որ շուտ գնա ծառայության, մեկ ասում է, պետք է գնամ, գնամ, շուտ գամ։ Տիկին Արմինեն երկար ճանապարհ է անցել սահմանապահ Մովսես գյուղից ներկա գտնվելու զավակի երթման արարողությանը։ Ասում է, այսօր իրեն ամենահպարտ մայրիկն է զգում։ Որդին Դավիթը համալրել է ազգային բանակի շարքերը զինվոր դառնալու հայրենիքն ու իրենց պաշտպանելու համար։ Սահմանն ու մեծացել ենք, պատրաստ ենք ինքն էլ մեր հետ։ Ոչ մի ռոպե մենք սահմանը չենք թողել, մեր երեխաներն են մեզ հետ։ Հպարտ եմ, որ հայրենիքի պաշտպան կդառնամ ու պատրաստ եմ ամեն ինչի հայրենիքիս համար։ Տիկին Լուսինեն աչքը չի կտրում շարքում խրոխտ կանգնած որդուց։ Ասում է, խոսքեր չի գտնում նկարագրելու այն, ինչ զգում է զինվոր զավակին նայելիս։ Տղայ արդեն, մեր համար տղամարդը արդեն դառնում։ Չգիտեմ, չնայած ինքը իմ համար միշտ էլ մեծ տղա է եղել, միշտ։ Ես իր հետ միշտ խոսքին լվան եմ եղել, բայց մեկ այսօր ուրիշ օր է մեր համար, վարդ օր է։ Նույն անսահման հպարտության զգացմունքն են ապրում նաև Իսկանդարյանները։ Հպարտությունը չեմ կարող բացատրել միգուցե նաև բառերով, բայց դա զգացողություն է, որ շատ հաճախ չես զգում կյանքում։ Հիմա զգում եմ այն, որ երբևիցե չեմ զգացել, միգուցե չգիտեմ, պաշտպանված լինելը, երեխայի այն, որ ինքը հիմա անցել է զին ծառայության, բայց միշտ գոհունակությամբ է արտահայտվում։ Նոր եմ սկսում իմ ծառայությունը, բայց ամեն ինչ անելու եմ, որ արժանապատիվ ծառայություն տանեմ։ Երթման արարողության ավարտին նորընտրած զինվորներին շնորհավորում ու բարի ծառայություն են մաղթում զորատեսակի հրամկազմն ու նորակոչիկների ծնողները։ Ամեն մի քայլը սրանից հետո կատարելուց դուք պետք է հիշեք այսօրվա երթման արարողությունը։ Եվ ես ձեզ որպես հրամանատար հրամայում եմ, որպես հայ, եղբայր և հայրենակից խնդրում եմ, երթման արարողությունից հետո, երբ որ մոտենաք մեր հայրենիքի համար զոհված զինվորների շիրիմներին, եվս մի անգամ խոնարհվելուց երթվեք։ Եվս մի ակնթարթ և զենքերը անձնած կարճատև վարձակուրդայիններ ստացած զինվորները վազքով միանում են ծնողներին ու հարազատներին։ Ամեն կողմից լսվում են զինվորներին ուղված բարեմաղթանքներ, բոլորը շտապում են զինվորներին փոխանցել իրենց ուրախությունն ու ծնողական հպարտությունը։ Եգյանս է։ Ինչ ես իրեն խոստանում։ Խաղաղ երգինք, անպորձանք, որ մեծնա, մեր շարքը լրացնի, մեր հայոց երգիրը, Հայաստանը խաղաղ անարիք պահ է։ Ներսես Իվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Հայկական բանակի շարքերում կան անհատներ, որոնք իրենց կենսագրությամբ և անցած զինվորական ուղով խորին ակնածանք և պատկառանք են նշնչում։ Այդ անհատներից է Հրանտ Մանվելյանը։
Քնդապետ Մանվելյանը մասնագիտությամբ հրետանավոր է, ծառայել է խորհրդային բանակում։ Արցախյան առաջին պատերազմից հետո տեղափոխվել է Հայաստան և շուրջ 26 տարի անձնվիրաբար ծառայում է հայրենիքին։ Նա այժմ 77 տարեկան է և այսօր էլ զինուժի շարքերում է, իր գիտելիքներն ու փորձն է փոխանցում Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի կուրսանտներին։ Լուսանկարն արվել է ուղիղ 70 տարի առաջ Թբիլիսիում։ Ժպտացող տղան կյանքում, ինչպես սիրելի լուսանկարներում, փոխվեց, կոփվեց ու դարձավ փառահեղ ուղիղերտած զինվորական հրետանավոր գնդապետ։ Ես նաբար մեր չեմ պատկերացում ինձ առանց զինվորականի կյանքը։ 50 տարի պագոնների մեջ եմ, 50 տարի։ Կես դար համազգեստով հրամանատարական բարձրում, կես դար զինվորական կարգով ու կյանքով, մարտական սխրանքով և չսպարվող եռանդով կադրում 77-ամյա Հրանտ Զաքարի Մանվելյանն է։ Զինվորական դարը մեր ամբողջ ցեղի մեջ, ոնց որ ասում են, զինվորական չկա ու չի եղել։ Ծնվեց Արագածոտնի Նիգավանում հոր մահից մեկ ամիս անց, 9 երեխաներից 9-րդն էր, 5 տարեկան էր, երբ տեղափոխվեցին Թբիլիսի։ Այստեղ էլ դպրոցական Հրանտն արեց զինվորական առաջին քայլերը, թե ինչպես հիշում է տասնամյակների հեռվից։ Թբիլիսում ունեի հարևան, հետ լավ տղա էր, հերը փոգնդապետ էր, տղեն հավանեց ինձ, դեմ ջայլ ազում ենք դիտակդալ է, ասում է պապասում ահունոս, դեմ մադին Парень, я сейчас ему командир, вот видно, что он может командовать и так далее. А смотри, да, гравире, мермот, да, гравире, это кантон, ты сай, мы спая, обрумайли. Ну, и царство Масума Узумек, бан, институт спадарнал и так далее. А це чисто соц, я смотрю, мы, бац, коруга дежвара, не бан, дезден. Ну, кнутюнера физо, бан, я сам, знаете, геразанц, ну, дара, կուրսանտ։ Հրանտ Զախարիչը, ինչպես ամենուր, նույնիսկ տանն են նրան դիմում, ուսումնարանն ավարտեց ու նշանակվեց դասակի հաջորդաբար մարտկոցի դիվիզիոնի հրամանատար։ Գնդի հրամանատարը կանչեց ու ասեց. Մանվելյան, գնում ես ընդունել 5-րդ մարտկոցը, որը ամենավատ մարտկոցն է գնդում։ Ես ասեմ ձեզ, գիշեր ցերեկ աշխատում էի, գիշեր ցերեկ, հիմնականում սերժանտների հետ, ֆիզոից առաջ տեղն են գրավել, բոլոր մրցույթները առաջ տեղն էին գրավում ու տեղ դալ է, այդպես ես կազմակերպեցին 5-րդ մարտկոցը, որից հետո գնդիր համանտարը տեսա, որ աշխատում եմ, կանչեց, ասում ես գնում ես շտաբի պետ։ Ժամանակից շուտ կոչումներ ստանալը Մանվելյանի կյանքում սովորական դարձավ, երբ զորավարժություններում գերազանց ելույթի համար նորից հնչեց անունն ու նոր կոչումը։ Ես ոչնչացրի 18-ը տանկի 16-ը և գրեչկեն այդտեղ պրեմ տրիբունան կանչեց և ասեց, «Պոզդրավրայա վաս տայշ կապիտան», ուզում է ասեց, «Կապիտան չեմ, բայց ասուցի, դե մինիստր ամեն ինչ գիտի», ու այդպես ստացա դասրոշ զանի։ Պատմությունը կրկնվեց Հրետանային ակադեմիան ավարտելուն պես, երբ արդեն մայոր Մանվելյանը նշանակվեց գնդի հրամանատար։ Նշանակվել է մայորը, նշանակվել է գնդի հրամանատար Գրիգոր Ռոկ, որտեղ ստացա դասրոշի զանի փոխգնդապետ։ Առաջ մինիստր հրաման կար, եթե ստանում ես պաշտոն, այդ պաշտոնը պետք է եղնի ցածր տեղակալներից, գնդում տեղակալները բոլորը փոխգնդապետ են, ես մայորով եկել էի ու ստացել եմ դասրոշի զանի փոխգնդապետ։ Հրանտ Մանվելյանի գերազանց ծառայությունն ու թռիչքային աճը զինվորական ուղղահայացում նկատելի էր, օրինակելի, ամենակարևորը շարունակելի։ Նրա հաջորդ կանգառն Աֆղանստանն էր, հրամանքար զորակոչելու շատերը խուսափեցին, ինքը տվեց զինվորական դասական պատասխանը։ Լսում եմ. Արմիայում կար 3 գունդ, որից մի գնդի հրամանատարը, լավ չի ասել, գեներալի տղա էր, իրան չխրգեցին, մյուսը հրաժարվեց, չուզեցավ գնալ, պարտ բիլետը դրեց, ասեց, ես չեմ գնա, մնացել եմ ես, ոնց որ ասած, գյուղի տղա, որը ծառայում էր, ոնց որ պետքա, ինձ հրաման եկավ, միանգամից Մոսկվայից հրաման եկավ, Մանվելյան Գրանտը Զախարիչը ըրկել Աֆղանիստան գնդի հրամանատարը, այդպես ես արդեն գնացին գնդի հրամանատար առանց հրաժարվելու։ Այնտեղ էլ փոխգնդապետ հրամանատարն իր բարձունքում ծառայեց խաղաղ օրերին ու մարտական առաջադրանք կատարելիս։ Արդյունքում ժամանակի շուտ շնորվեցին գնդապետի ուսադիրները արդեն վաղուց ձևավորված ավանդույթի ուժով։
մեծ օպերացիա են այդ կողմեր գնացել է դիվիզիոնով BM21-ներով ես կոմանդիր դիվիզիի հետ միասին այդտեղ մենք արել էին գործողություններ հետագայում որը ապահովեց աֆղանցիների ժողովրդի կյանքը փրկեցինք 2.5 տարի Աֆղանստանում ծառայելուց հետո գնդապետ Մանվելյանը շարունակում է հրամանատարությունն Ուկրաինայում, հետո Թբիլիսիում, հասնելով խորհրդային զինված ուժերի անդրկովկասյան ռազմական օկրուգի հրետանշտաբի պետի պաշտոնին։ Արցախյան պատերազմի տարիներն էին եւ Մանվելյանը գաղտնիության պայմաններում օգնում էր հայրենիքի պաշտպաններին։ Մենք ամեն ինչ անում էինք օկրուգից, սկլադերից, ամեն ինչ հրգում էինք, ինչ որ պետք էր։ Առանց մանրամասների ու համեստորեն լռում եմ օգնել այնքան, որքան կարողացել է։ Եվ սա միակ դեպքը չէր։ Խորհրդային միության փլուզումից հետո, երբ օկրուգների ենթակա զորամասերը լուծարվում ու տեղափոխվում էին, Մանվելյանը կրկին գտավ հնար հայրենիքին եւս մեկ օգնություն հասցնելով։ Ես բանը Պերիկուշկուլի ու Գամբուրի Շաումյանի բրիգադը կանեցի, իսկ այդ բրիգադեն ոնց որ ասած կամաց-կամաց միջև ամեն ինչ լրվեց, թողեցինք։ Արցախյան պատերազմն ավարտվել էր, երբ գնդապետ Մանվելյանին Հայաստանից հրավիրեցին։ Վազգեն Սարգսյանի հետ հանդիպումը դարձավ հայկական բանակին ծառայելու սկիզբը։ Միխայել Գուրգենչը զանգեց, ասում է, «Ղարիջ, ասում է, Վազգեն Սարգսյանն ասում է, հրավիրում է քեզ հայկական բանակ»։ Ասացի, «Ճիշտ ասած, ես ընտանիք ունեմ, տուն չունեմ, Թբիլիսում եմ տակդալի»։ Ասում է, «Դա ամեն ինչ ենք կազմակերպի»։ Եկա, հանդիպեցինք իրար։ Ասում է, ուզում ես ծառայել, ասում կարող հայեմ, ման չեմ ուզում, նոզ նա չծառայես, ասի, բայց ես մի խնդրանք ունեմ, ասում է, Ռեհուտի հետ ես ամեն ինչ կլուծեմ, Ռեհուտին զանգելա, չգիտեմ, ոն Ստավրոպոլում տուն տվեցին, տեղափոխեցին տանիքս ընդեղ, ես թողեցի եկա, արդեն 29 տարի պաչիչ ես տեղեմ։ Զինված ուժերի հրետանու վարչության պետի տեղակալ, այնուհետև ռազմական համալսարանի պետի առաջին տեղակալ, այնուհետև հրետանու ամբյոնի պետ ու այժմ ավագ դասախոս։ Սա 77-ամյա Հրանտ Զաքարի Մանվելյանի գործունեությունն է վերջին 2.5 տասնամյակում։ Տեղադրում ենք նշանատիվը 200, մակարդակը 30 եւ ամենակարևորը անսպառ եռանդով, չպակասող սիրով ու նվիրումով գնդապետն այսօր շարունակում է հրետանավորներ պատրաստել, ապագա սպաներ, հրամանատարներ։ Եվ այս երիտասարդներին, որ շուտով ստորաբաժանումներ են ղեկավարելու, իր օրինակով առաջին խորհուրդն ու դասն է տալիս, մինչև հիմնական մասնագիտական գրականությանն անցնելը։ Ես ասում եմ, ինչքան եմ ծառայե, ես զինվորին միանգամ մատով ձեր չեմ տվել։ Դաժե կան զինվորներ այ Աֆղանիստանում, դա այնտեղ հասկանալի է։ Այնտեղ կանչում է զինվորին, մի ժամ հետո խոսում է, ասում է, «Տեշ պալկովնիկ, լուչի ուդարդի, я пойду, чем узмат лекцию мне столько читайте» и так далее. Я все понял. Այդ զինվորին պետք է հասկանալ։ Եթե մենք զինվորին չհասկանանք, եթե մենք զինվորի կյանքով չապրենք, ես կարծում եմ, որ մենք չենք կարողանա խմբավորել սպա զինվոր, դա մի ոնց որ ասած գունդա, որը պետք է միասին ներնեն։ Մանվելյանի բազմամյա ավանդը խորհրդային բանակում, հայկական զինուժում, այսօր հրետանավորներ պատրաստելիս անուրանալի է։ Նա ուսուցիչ է, որ օրինակներով ու փորձով է մասնագետ պատրաստում, և օրինակելի է ոչ միայն սաների, այլև ժառանգների առաջ։ Զինվորական ավակներ չունեցող գնդապետի հաջորդներն արդեն համազգեստ են կրում։ Իմ ազգի մեջ մեր իմ գործը շարունակում է Թորես Մայորը, իսկ տղես գնդապետը։ Սա Հրանտ Զաքարի Մանվելյանի հագեցած կյանքի համառոտ նկարագիրն էր բազմամյա փորձով սպայի անցած ուղին, որը հաջողվեց մեկ պատճառով՝ նպատակասլացությամբ ու տքնաջան աշխատանքով, որի մասին գրեթե ամեն օր հիշեցնում են տասնամյակներ առաջ նրա ենթակայությամբ ծառայած զինվորները։ Նա խիստ պահանջկոտ, բայց հոգատար ծնողի նման հրամանատար, փառահեղ ճանապարհ անցած գնդապետ Հրանտ Զախարիչն է։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ Եթերում զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով։ Բանակային նորություններին ծանոթացեք նաև առցանց սոցիալական մեդիա հարթակում։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում եւ նույն ժամին, կրկին առանձնացնելով եւ ամբողջացնելով զինվորական առօրյային վերաբերող կարևոր թեմաները։ Մնացեք խաղությամբ եւ մինչեւ նոր հանդիպում։